iarke care vor nașadar nuționa, iev voci mai că mod cam cartun vor pentru că caz caz lini vor hanei micios nari nacatmam, iev zaxman artun avetuțan nacatmam, pătșaj veras coguțion, e doar așchner pentru că linen. Բայց ես կոնկրետ մի բանի մասն եմ ուզում խոսել, որը օրենքով նախատեսված է, դուք էլ դրա մասին նշեցիք ու բազմաթիվ օրինակներ նույնիսկ հենց այդ ոլորտից բերեցիք, մեկ-մեկ իմ համար նույնիսկ դա օրինակ էլ ա թվում, թե ես մեր ոլորտի ինչի ամենախոցելին, մենակ առողջապահություն բառը երևի մի 5 անգամ ասել եք ձեր զայկուցի ժամանակ. Բայց այնուամենայնիվ տվյալների հասանելիության խնդիրը միշտ է բարձրաձայնվում բոլոր հսկողական, վերահսկողական, իրավապահ մարմինների կողմից գաղտնիք համարվող տեղեկությունների վերաբերյալ։ Եվ բացառություն չի բժշկական գաղտնիքը։ Եվ որ ես նայում էի ձեր առաջարկող փոփոխությունները, ըստ էության դուք ասում եք, որ այն մարմինների շարքում, որը որ օրենքով նախատեսված են, որ պետք է ունենան հասանելիություն բժշկական գաղտնիքի նկատմամբ, պարզապես ավելացվում է հետևյալ բառակապակցությունը հաշվեքննիչ պալատին, այսինքն բժշկական գաղտնիքին տրվում է հասանելիություն հաշվեքննիչ պալատին, բուտ հաշվեքննություն ստուգում իրականացնելիս։ Ինչը ենթադրում է, ըստ էության անսահմանափակ հասանելիություն հազարավոր, եթե ոչ տասնյակ հազարավոր մարդկանց բժշկական գաղտնիքներին, ի տարբերություն մնացած շատ դեպքերի, երբ որ էլի պետական մարմիններին տրվում է հասանելիություն, օրինակ քնչական մարմիններին, դատարանին, դատախազությանը, ոստիկանությանը, երբ որ տրվում է հասանելիություն, շատ կոնկրետ 1-2 կամ այդ գործով անցնող սահմանափակ թվով մարդկանց բժշկական գաղտնիքին։ Դուք նաև ձեր հիմնավորումների մեջ նշել եք, որ առաջարկվող կարգավորման բնույթում, որ օրենքով սահմանված գաղտնիքները եւ անհատական տվյալներին հաշվեքնիչ պալատի հասանելիության ապահովում, միևնույն ժամանակ նախատեսելով պատասխանատվություն այդ տեղեկատվության օգտագործման առնչությամբ, այսինքն եթե ես ճիշտ եմ հասկանում, նաև դա հարցերից մեկն է, տրվող ինչպիսի պատասխանատվություն է, օրինակ, որտով ես չգտա այդ պատասխանատվության նորմը, ոչ փոփոխվող վարչական իրավախախտումների մասին օրենս գրքում, ոչ էլ բուն օրենքում, մայր օրենքում, թե եթե օրինակ հաշվեքնիչ պալատի անդամ ունենալով նման անսահմանափակ հնարավորությունը տեղեկատվության նկատմամբ, ինչ պատասխանատվություն կրելու, եթե այդ տեղեկատվությունը արտահոսք իրականացնի, որտեվ գործող նորմերով, օրինակ քրեական օրենս գրքով եւ այլն, այնտեղ առանձին բան չկա, եթե դա նկատի ունեիք, ապա դա ընդհանուր նորմա եւ նոր բան չի։ Հաջորդը այս բանը, քայլը, կարծում եմ, կարող է նախադեպ հանդիսանալ, որ այլ պետական մարմինների կարգավորող օրենքներում նույնպես, նաև օրինակ բերելով այս արդեն, եթե ընդունվես նորմը, օրինակ վաղը պետական վերահսկողական ծառայությունը ուզենա հասանելիություն, նույն պետական եկամուտների կոմիտեն ուզենա հասանելիություն եւ բազմաթիվ մարմիններ այլ նոր, եւ ի վերջո կհանգենք մի իրավիճակի, որ չկա այդ բժշկական, այդ գաղտնիքը այլևս անիմաստ է կոչել գաղտնիք, որտեվ այնքան շատ մարդ եւ այնքան շատ գերատեսչություն ունեն հասանելիություն, որ աբսուրդ է այլևս դա անվանել գաղտնիք։ Ու վերջի հարցը, արդյոք չեք կարծում, որ առնվազն պետք է ապանձնավորված տեղեկատվության հասանելիություն տալ եւ ոչ թե պարզապես շտեմարաններին, այսինքն եթե հարցը ֆինանսական միջոցի արդյունավետությանն է վերաբերում, այդ միջոցը ծախսվել է օրինակ Արսեն Թորոսյանի վրա, թե Գևորգ Պապոյանի վրա, պետքա որ հաշվեքնիչ պալատին այդքան էլ չհետաքրքրի։ Եվ եթե ես ճիշտ եմ այդ իմ ենթադրության մեջ, ապա կարծում եմ, որ պետքա որևէ ձևով դա արտացոլվի իրավակարգավորումների մեջ, թե ձեր առաջարկող, թե այնտեղ կառավարության որոշումներ կան կարգի տրամադրման կամ բուն մայր օրենքում փոփոխություն իրականացվի, եւ կառաջարկեմ առնվազն առաջինից երկրորդ ընթերցում ես հարցին նայել, ես նաեւ կառավարության բանը նայեցի այսօր, որը ընդունվել էր, ըստ էության մոտավորապես նույն բանն ասում, որ առանց անձի համաձայնության վերջինիս անձնական տվյալներին անսահմանափակ ըստ էության հասանելիությունը հակասում է անձնական տվյալների պաշտպանության մասին օրենքում ամրագրված սկզբունքներին, եւ անհրաժեշտ է սահմանափակել այդ
ըստեղության անսահմանափակ կարգավորումը։ Խնդրեմ սրան արձագանքեք։ Շնորհակալություն։ Ես կարծում եմ, որ ինչի՞ ենք առողջապահությունից շատ խոսում, որովհետև առողջապահության ամեն տարի ավելի շատ փող ենք տալիս, բայց չգիտեմ, դրանից առողջ դառնում ենք թե չէ։ Հետևաբար ես կարծում եմ, որ այդտեղ պետք է անհրաժեշտա որոշակի ֆինանսական, այսպես ասած, անհրաժեշտ վերահսկողություն իրականացնել։ Սա մեկ։ Ինչ բժշկական գաղտնիքի մասին։ Երբ որ քաղաքացին իր գրպանից վճարում, դա դա սուրբ գաղտնիք է։ Եվ դրան պետք չի կպնել, որովհետև մարդը իր աշխատած գումարով գնացել է, բժշկական ծառայություն է ստացել։ Երբ որ մարդը գնացել է ապահովագրական պոլիսա գնել, հետո ապահովագրականը վճարել է, մենք դրա հետ ինչ գործ ունենք։ Բայց ներողություն, երբ որ հանրությունը 100 միլիարդ դրամից եւ ավել գումար է տալիս առողջապահությանը, իրավունք չունի իմանալու, թե այդ փողերը ոնց են ծախսվել։ Կարող է, օրինակ, որևէ գյուղական ամբուլատորիայի բժիշկ, օրինակ, այդ գյուղում չապրող մարդկանց վրա փողեր է դուրս գրում, ինչ-որ հետազոտություններ է անում, տեղերը է դուրս գրում, եսի մինչեր է անում, եւ պարզում ենք, այդ մարդը ընդհանրապես Հայաստանում չի։ Բայց եթե անձնական տվյալներին հասանելիություն չունենանք, բայց եթե այո, անձնական տվյալների հասանելիություն չունենանք, կներեք, խոպանում գտնվող մարդու վրա այդ գյուղի ամբուլատորիայի կամ չգիտեմ, այդ բժշկական կենտրոնի տնօրենները, դա ոչ մեկ դրա մասին չի կարա իմանալ։ Ինչքան փող ուզես կգրեն, անունը կասեն, այսքան 1000, այսքան 10000, այսքան 100000 մարդու բժշկական օգնություն ենք ցույց տվել, արդյունքում այն մարդը, որ այդ բժշկական օգնության կարիքը ուներ, այդ մարդը չի ստանա բժշկական օգնություն, կգա կասի, գնացի, ասեցին, պրծել է բանը, սոթ փաթեթ, ինչ են ասում, առողջապահական փաթեթը, ու մենք կկանգնենք բանի առաջ։ Ես կարծում եմ, որ մենք բավարար շատ փող ենք տալիս առողջապահությանը, բավականին շատ, որը կարող էր բավարարել շատ ավելի շատ մարդկանց անհրաժեշտ բուժօգնությամբ, առողջապահությամբ, բայց այ հենց տեղերում, այ տենց մարդկանց պատճառով եւ այս հաշվեքննությունների բացակայության պատճառով նաեւ այդ մարդիկ հնարավորություն ունեն պետական բյուջեի միջոցները գողանալ, եկամ կան այդպիսի ողջամիտ կասկածներ, եւ այդ կասկածները կշարունակեն մնալ այնքան ժամանակ, քանի դեռ մենք չենք կարողացել այդպես ուղիղ գնալ եւ այդ փողերի հետևից։ Խնդրեմ, այսինքն, ուզում եմ, ինչ եմ ուզում ասեմ, եթե քաղաքացին մնացած 3 միլիոն մարդու վճարած հարկերի հաշվին ստանում է առողջապահության ծառայություններ, մնացած 3 միլիոն մարդիկ իրավունք ունեն իմանալու, թե ինչպես է իրենց վճարած հարկը ծախսվել։ Սա առաջինը։ Բժշկական գաղտնիք կա թե չկա։ Իհարկե կա, որովհետև այդ բժշկական, որովհետև ինձ ոչ մեկ չի կարող համոզել, որ պետական առողջապահական գործակալությունում նստած աշխատողը ավելի բժշկական գաղտնիք պահող է, ավելի կոմպետենտ է, ավելի հայրենասեր է այդ առումով, քան օրինակ հաշվեքննիչ պալատի այն 1-2 աշխատողներ, ովքեր գնալու են այդ հաշվեքննությունը իրականացնելու են։ Այդ մարդիկ նույն մարդիկ են, նույն պետական ծառայողներն են, վաղը 3 աշխատում էր ՊԱԿ-ում, կարող է վաղը աշխատի հաշվեքննիչ պալատում, աշխատում են նույն կարգավորումներով, նույն անվտանգության կանոնները պահպանելով, եւ այստեղ ապա անձնավորումը ես մեկ օրինակ բերեցի։ Ասենք սեկտո, օրինակ, կարող է նայեն տեսնեն, որ 10000 մարդ օրինակ բժշկական ծառայություն ստացել, բայց Հայաստանում չի։ Բա ես օրինակ, քանի այս օրենքը չի ընդունվել, քանի դա չեն նայել, ես այդ կասկածը հայտնում եմ։ Ես այդ կասկածը հայտնում եմ։ Հիմա մենք ուզում ենք, որ հանրության, պետության կողմից վճարված գումարները բոլորը կոպեկ առ կոպեկ լինեն վերահսկելի, որ որևէ բժշկական կենտրոն, որևէ ամբուլատորիայի վարիչ, գյուղում, փոքր քաղաքում, որտեղ եւ այլն, մտքով անգամ չանցնի, որ ինքը կարող է թաքնվելով բժշկական գաղտնիքի հետևում հանրային միջոցները, պետական միջոցները ինքը ուրեմն
մսխի, այսպես եմ ես սա ձևակերպում, հետևաբար իմ պատասխանը այդ հարցին դա է։ Այո, իհարկե։ Շնորհակալություն, պարոն Պապոյան, բայց ես մի քանի բան եմ ուզում էլի ասել։ Եկեք առողջապահության համակարգում աշխատող 10,000-ավոր մարդկանց տենց ապրիորի գող ու ավազակ չհամարենք, դա առնվազն հարգալից չի իրանց նկատմամբ, կլինի դա գյուղական ամբուլատորիայի բժիշկ, թե հիվանդանոցում վիրահատող բժիշկ, և չվերաբերենք բոլորին այնպես, որ տենց իրանք գնացել են թալանելու և գողանալու հանրային միջոցները, իրանք իրականում ուրիշ բանի համար են գնացել, և ճնշող մեծ ամասնություն հենց դրանով զբաղվում է, և եթե նույնիսկ 1-2 կամ 10 նման մարդկան չի կարելի դա վերագրել ամբողջ ոլորտին։ Երկրորդը, ցավոք սրտի, մենք առողջապահությանը, ինչպես դուք նշեցիք, այդքան էլ բավարար միջոցներ չենք տրամադրում, և հնայից շատ չեմ ուզենա այս բառը ասել, բայց համեմատած աշխարհի մյուս այդ 200 երկրների հետ, որոնք էլի ունեն հաշվեքնիշ պալատ, տենց հանրային ծախսերի տեսանկյունից մենք տենց վատագույն տասնյակում ենք, և չէի ուզենա, որ տենց տպավորություն ստեղծի, չնայած որ բացարձակ թվով մենք ամեն դեպքում աճացնում ենք ոլորտը տրամադրվող ֆինանսները, հիմա եթե չեմ սխալվում 1.4 ենք, չէ, մենք էլի մինչև հիմա, թե 1.6 է ամեն դեպքում։ Հաջորդը, ես անկեղծ ասած չեմ պատկերացնում, թե ինչպես կարա հաշվեքնիշ պալատի հաշվեքնությունը բուժողնության որակի վրա ուղղակիորեն ազդի, որտեղ դուք տենց բանել աստիկ, արդյոք այդ ամեն ինչը բերում է առողջության բարձրացման, այդ դեպքում պետք է հաշվեքնիշ պալատում միայն բուժողնության որակի ստորաբաժանում բացենք, որը կհասկանա այդ որակից, եկեք առնվազն գործառույթների առումով չխառնենք բաներին, գերատեսչություններին։ Եվ այո, պարոն Պապոյան, ես կարծում եմ, որ կան գերատեսչություններ, որոնք ինչ-որ չափով նաև մասնագիտական իրանց բանի բերումով, որպես նաև պատվիրատու է ծառայությունների, դա առողջապահության նախարարությունը, այսօր գործակալությունը վաղը կարա լինի մեկ ուրիշ բանը, մի քիչ այլ տեսակի բան պետք է ունեն հասանելիություն այդ տվյալների նկատմամբ, և ձեր տրամաբանությամբ ստացվում է, որ բոլոր են գերատեսչությունները պետական, որոնք ու առողջապահությունից դուրս գան, գնում են ծառայություններ տարատեսակ հաստատություններից, կլինեն մասնավոր թե պետական, էական չի, իրանք չեն զբաղվում այդ ծառայությունների վերահսկողությամբ, և միայն հաշվեքնիշ պալատը պետք է զբաղվի այդ ծառայությունների վերահսկողությամբ։ Այսինքն պայմանագրի կողմ է պետական առողջապահական գործակալությունը ձեր նշած այդ բյուջետային միջոցների, և իր առաջին բանը, այսինքն բացի նրանց, որ ապահովի ֆինանսավորումը, նաև այդ ֆինանսավորման վերահսկողությունն է, և հաշվեքնիշ պալատը կամ ոչ միայն հաշվեքնիշ պալատը, բոլոր տեսակի ստուգող մարմինները, որոնց լիազորությունները ցավոք սրտի գնալով շատանում են, բայց եւս տեղ են մեծ հարց կա, արդյոք դա բերում է այդ արդյունավետության բարձրացման, և ես պատահական չեմ ասում, նույն պետական վերահսկողական գործակալությունն էլ է ուզում, ես գիտեմ, որ ուզում է ունենա հասանելիություն բժշկական գաղտնիքին, ու վստահ եմ պետական եկամ ունդերի կոմիտեն էլ ուզում ունենա, որտեղ ընդեղել հարկեր թաքցնելու խնդիր կա, և այդպես շառնակ, բոլոր ուզում, ես էլ եմ ուզում ունենամ, որպես ազգային ժողովի պատգամավոր, տենց ես էլ եմ ուզում հետևեմ հանրային միջոցները լավ են ծախսում, թե չէ մտնեմ տենց նայեմ Թորոսյան Արսենի վրա, ինչքան դեղ են դուրս գրել, օրինակ Երևանի թիվ 5 պոլիկլինիկայում։ Ես կարծում եմ, որ պետք է այդ ողջամտության սահմանը մենք պետք է պահենք, և ես իմը կարամ նայեմ միայն, հա, դա չեմ ուզում թիրախավորեմ, դրա համար եմ ասում, մենք չպետք է այդ բացարձականացնենք էլի այդ ամեն ինչը, պարոն Պապոյան, չի կարելի ու ասել, որ այն մարմինով, որ պատվիրատուն է, ոչինչ չի անում, և միայն պարբերաբար անցկացվող հաշվեքնությունների դեպ, որոնք այդ ձեր ասած դեպքերի համար կիրառելի չեն, երբ որ մեկը մի տումնավոր դեղ կամ մենք ունեցան քրեական գործեր, վակցինային կովիդի ժամանակ տալիս Հայաստանից բացակայել, դա օպերատիվ գործունեության մասին է, ոչ թե այդ ոլորտի ծախսած փողերի արդյունավետության։ Հաշվեքնությունները իդեպ իրականացում են ինչ-որ պարբերականությամբ, հաշվեքնիշ պալատը երբեք ներուժ չունի բոլոր մարմիններին օպերատիվ հսկողություն իրականացնելու, մեկ կամ մի քանի տարի մեկ են իրականացվում, կամ նեղ ծրագրային հաշվեքնությունները իրականացվում,
Եվ այդ ապանձնավորումը տվյալների շատ կարևոր է, կարծում եմ։ Եվ պետք է բան անել, այսինքն հասկանալ, որ մի բան էլ ասեմ ու ավարտեմ, պարոն Պապոյան, իմ համար անընդունելի է, երբ որ մարդու բժշկական գաղտնիքին մենք վերաբերում ենք այն պրիզմայով, թե ով է վճարել այդ ծառայության համար։ Բժշկական գաղտնիքը այդ մարդու արժանապատվության մի մասն է, որը պաշտպանված է օրենքներով, սահմանադրությամբ։ Եւ ընդհանրապես էական չի այդ գաղտնիքի, այսինքն այդ ինֆորմացիայի գեներացիայի հիմքում ով է փողը տվել, պետությունը, ապահովագրական ընկերությունը, այդ մարդու ծնողները, այդ բժշկական գաղտնիքը նույնիսկ այդ մարդու ծնողից է պաշտպանված, հասկանում եք, ով որ կարող է վճարի այդ ծառայության համար։ Եվ մարդը կարա ասի, չէ, ես չեմ ուզում իմանամ, որ ինձ օրինակ մի հատ այնպես բան եմ վիրահատել, որը կարա հրապարակային դառնալու դեպքում իմ արժանապատվությանը վնասի։ Եվ ես դրա համար եմ ես ասում, ոչ թե որ մենք թաքցնենք, թե ով ինչքան փող է գողացել մի հատ հերվաշենի ամբուլատորիայում, որը նորից եմ կրկնում, պետք չի սկզբանը տես տրամադրվել իրանց նկատմամբ։ Շնորհակալություն։ Շատ լավ, շնորհակալություն, հերթով անդրադառնամ։ Ուրեմն ոչ մեկին որևէ կերպ չենք վերաբերվում, վատ կամ լավ, վերաբերվում ենք հետևյալ կերպ. Եթե չկա թաքցնելու բան, ապա առաջին հերթին հաշվեքնվողը պետք է ուզենա, որ իրեն հաշվեքննեն։ Եթե կա թաքցնելու բան, ուրեմն կա դիմադրություն, սա բնական բան է իմ կարծիքով։ Եթե կա դիմադրություն, ուրեմն կա թաքցնելու բան։ Ես օրինակ կարծում եմ, որ չի լինելու դիմադրություն, որովհետև չպիտի լիներ կամ չկար թաքցնելու բան։ Հիմա այն դիմադրությունը, որ կա բժշկական համայնքից, այդ ամբուլատորիաների տնօրեններ, պոլիկլինիկայի տնօրեններ եւ այլն եւ այլն։ Չկա դիմադրություն, համոզում եմ, ես բժշկական համայնքը չեմ ներկայացել, ես որպես քաղաքացի գործիչ եմ։ Ինձ իմոտ այդ կասկածները առաջ են բերում։ Եթե անգամ դուք ասեք 2 կամ 10 մարդ, եթե 2 կամ 10 մարդ գողանում են, նրանք գողանում են 200 կամ 300 մարդու առողջություն, 200 եւ 300 մարդու կյանք, եւ սա արդեն կարծում եմ նրա մասին է, որ մենք պետք է այս լուծումը տանք, որովհետեւ 200 եւ 300 մարդու կյանքը շատ ավելի թանկ է եւ ամենաթանկն է, սա մեկ։ Մենք բուժողության որակ չենք ստուգում, մենք գնում ենք մեր տված փողերի ծախսման արդյունավետությունն ենք նայում, որովհետև եթե մենք փող ենք տալիս, եւ ինչպես դուք ասեցիք, եւ դա հնարավորությունը չժխտեցիք, որ ես իմինչ պոլիկլինիկայի տնօրենը, որևէ պոլիկլինիկայի տնօրենը կարող է Արսեն Թորոսյանի անունով ինչ որ հետազոտություններ գրել եւ փողեր ստանալ, Արսեն Թորոսյանի անունով գրված հետազոտությունը դա Պողոս Պողոսյանի հաշվին է, որովհետեւ երբ որ Պողոս Պողոսյանը գալիս է դեկտեմբեր ամսին, ասում է ինձ հետազոտեք, ասում են փողը պրծել է, այդ նաեւ նրա պատճառով է, որ ինքը այդ պոլիկլինիկայի տնօրենը մայիս ամսին Արսեն Թորոսյանի անունով կամ Պետրոս Պետրոսյանի անունով հետազոտություններ գրել եւ փողեր դուրս տվել։ Հաշվեքննությունը գնալու է եւ տեսնի այդ ընթացակարգերը, մեզ ասի այնտեղ սենց խնդիրներ կա, օրինակ ես տեսել եմ այս խնդիրները, մենք էլ օրինակ կփոխենք օրենսդրությունը, կփոխենք, հələ հանցագործությունը թողենք մի կողմ, հանցագործներին էլ կպատժենք, բայց այդ չի հաշվեքնիչ պալատի գործառույթը, որովհետև այսօրվա հարցագործին եթե պատժես, բայց բանը, սկզբունքը թողես նույնը, մեխանիզմը թողես նույնը, վաղը նոր հանցագործներ կծնվեն։ Մեր կարևոր խնդիրը, մեր խնդիրը սկզբունքը փոխելն է, կարգը փոխելն է, մեխանիզմը փոխենք եւ այսպես շարունակ։ Բացիկ լիքը մարմիններ վերահսկողությամբ են զբաղվում։ Այո, զբաղվում են, երբ պետք է զբաղվեն, որովհետև հաշվեքնիչ պալատը երբեք չի զբաղվում վերահսկողությամբ։ Հաշվեքնիչ պալատը զբաղվում է հաշվեքննությամբ, ստանդարտներով, ստեց ստանդարտների համապատասխանությամբ, ստանդարտների ներդնմամբ, սկզբունք այն սկզբունքներով, որոնք որ արդյունավետության օրինականության այդ սկզբունքներով, որոնք որ կան։ Եվ այստեղ ես կարծում եմ, որ սա կարևոր ֆունդամենտալ հարց է հանրային միջոցների մասով, ասեմ։ Հանրային միջոցների ծախսման պատճառը հետևյալն է. հանրության շահերի պաշտպանությունը։ Եթե ես որպես պետություն լավ վատ, էական չի, 150 միլիարդ դրամ առողջապահությանը փող եմ տվել,
Եվ այդ 150 միլիարդ դրամը պայմանական պետք է գնա հասնի 200 հազար մարդու, 300 հազար մարդու։ Պետք է գնա հասնի 300 հազար կարիքավոր մարդու, ոչ թե 250 հազար կարիքավոր մարդու, 50 հազարն էլ ինչ-որ կամ 5000-ն էլ կամ 500-ն էլ կամ թեկուզ 5-ը։ Տեղում ինչ-որ մեկը sense բաներ անի, որովհետև եթե 5 հոգու չի հասնում, այդ 5 հոգին դա չբուժված մարդ է։ Դա կապ ունի իհարկե, պարոն Թովսյան, պարոն Ջանջուղազյան, եթե կարող եք։ Շնորհակալ եմ։ Ես եթե թույլ տաք, այս հարցի հետ կապված մի փոքր կուզենայի ընդլայնված ներկայացնել մասնագիտական վերաբերմունքը այս հարցի նկատմամբ, որովհետև ենթադրվում է, որ հատվածավորված դիտարկում է այս հարցի, իր մեջ ռիսկապ առնակում, որ հիմնական մասը, հիմնարար սկզբունքներից փխող մասը կարող է դուրս մնալ։ Նախ, որպես տեղեկություն ասեմ, որ այսօրվա գործող օրենքով էլ և առաջարկվողով էլ պետական գաղտնիք պարունակող տեղեկատվությունը, ինչպես հասանելի է պետական գաղտնիք ունեցող կամ հասանելիություն ունեցող պետական մարմիններում, հասանելի է նաև հաշվեքնիչ պալատի այն պաշտոնատար անձանց, ովքեր ունեն նույն պահանջներին համապատասխանություն, ինչին որ այդ մարմիններում պետական գաղտնիքին հասանելիություն ունենալու համար որպես պահանջ սահմանված է։ Բայց սա առայժմ ուզում եմ արկախենք և ուզում եմ ներկայացնել բովանդակությունը գործառույթի արտաքին պետական հաշվեքնության, որովհետև պարոն Թորոսյան, դուք կարևոր հարցեր բարձրացնելով նաև զուգահեռ նկատեցիք, որ լիազորությունների ավելացման մասին է այս հարցը, մինչդեռ սա օրենքով չէ, սահմանադրությամբ նախատեսված լիազորությունը իրականացնելու նախադրյալ ստեղծելու մասին է, որովհետև սահմանադրությամբ ի տարբերություն ձեր թվարկած այլ մարմինների, սա բացառիկ դեպքն է, որ ստեղծված է մարմին, որին հանձնարարված է իրականացնել հաշվեքնություն պետական բյուջեի և համայնքների բյուջեների միջոցների նկատմամբ, ինչպես նաև պետական և համայնքային սեփականության օգտագործման օրինականության և արդյունավետության նկատմամբ, և համեմատել մյուս մարմինների հետ, տվյալ դեպքում մյուս մարմինների ախորժակի հետ, տեղինչի առնվազն այս կարգավորումը հաշվի առնելով։ Այս առումով լիազորությունների ոչ թե ավելացման մասին է խոսքը, այլ ընդհանրապես փորձ է ապահովել սահմանադրությամբ սահմանված պահանջի կատարումը, որովհետև եթե հասանելիություն չունի, խնդրում եմ ուշադրություն դարձրեք այս պահին, որտեղ սա կարծում եմ առանցքային մաս է։ Հայաստանի Հանրապետությանը հասանելի որևէ տվյալին, իսկ տվյալ դեպքում մենք այստեղ տարանջատել ենք մարմիններին, մինչդեռ այդ մարմինները իրենք բոլորը նույն Հայաստանի Հանրապետությունն են։ Ինչու համար է, կուզենայի այլ օրինակ բերել, բայց քանի որ այսօր հաճախ է բերվել առողջապահության նախարարության դեպքը և բժշկական գաղտնիքին վերաբերող հարցը, առողջապահության նախարարությունում բժշկական գաղտնիքը հասանելի է։ Հարցը կարծում եմ շատ պարզ պատասխան ունի, հասանելի է, որովհետև կապ անհրաժեշտ է, որպեսզի իրականացնի այն գործառույթը, որը օրենքով առողջապահության նախարարության առջև դրված է։ Հիմա ինչու համար է այս տեղեկատվությունն անհրաժեշտ, որպեսզի հասանելի լինի նաև հաշվեքնիչ պալատին, որպեսզի կարողանա իր գործառույթը իրականացնի։ Ինչու ենք մենք հաշտ, որ առողջապահության նախարարությունում, որը նույն Հայաստանի Հանրապետությունն է, ինչ-որ հաշվեքնիչ պալատը, որևէ պաշտոնատար անձի հասանելի է որևէ տեսակի գաղտնիք, բայց հաշտ չենք նրա հետ, որ այդ նույն գաղտնիքը հասանելի լինի հաշվեքնիչ պալատի այն պաշտոնատար անձին, որը պիտի բավարարի նույն պահանջներին, ինչ-որ առողջապահության նախարարության համապատասխան պաշտոնյան, և պիտի նույն ընթացակարգով այդ հասանելիությունը օգտագործի, և պիտի նույն պատասխանատվությունը կրի այլ նպատակով օգտագործելու դեպքում, հաշտ չենք, որ հասանելի լինի նրա այդ։ Կարծում եմ այնքան ակնհայտ է, որ հասանելի չլինելու դեպքում կձախողվի այն սպասումը, որը սահմանադիրը հայցելա, ակնկալելա, որ այս ձևակերպումը տալուց հետո հաշվեքնիչ պալատի տված եզրակացության հիման վրա կարող է որոշում կայացնել, օրինակ նույն բյուջեի կատարողականի վերաբերյալ։ Որտեղ եթե այդ տեղեկատվությունը հասանելի չի, ինչպես պետք է կարծիքը ինչի վրա պետք է ընդհանրապես հիմնված լինի։ Եվ շարունակելով միտքը ձեր թույլտվությամբ, ես անդրադարձ կարծում եմ բոլոր հարցերին հնդացես, որտեղ պատասխանատվությանը ախորժակին մյուս մարմինների մոտ հնարավոր առաջացող
Uzmăm, ievs mi hangamanki vrea ushadrutyun lavel pan Torosyan. Aroghchapahutyan bnagavari ashghatakisnere, zer tvarkats buzh ashghatoghnere hashvekhnutyan het voreve arntshutyun chunen. Shat konkret a hashvekhnutyan shorjanakə, hashvekhnish palata hashvekhnutyun e irakanastum petakan yev tegakan inknakaravarman marminneri u himnarkneri, inchpes naev hanrapetutyan kogmits himnadrvats petakan gortsarutyunerov oshtvats ayl anzants nkatmamb անկախ դրանց գործնեությունն արտահայտող ֆինանսական գործառնությունների պետական եւ համայնքների բյուջեներում արտացոլված լինելու հանգամանքից կամ եղանակից։ Վիրաբույժը, թերապևտը կամ այլ մասնագետը բուժ աշխատող հաշվեքնության առարկայի կամ թեմայի շրջանակում չի։ Շարունակելով միտքը, որպեսզի սպառիչ լինի եւ ամբողջական ձեր թույլտվությամբ այդ անձնավորված տվյալները անհրաժեշտ են, թե ոչ։ Պարոն Պապոյանը օրինակ բերեց միայն կոնկրետ այս դեպքում։ Եթե այդ անձնավորված տվյալները անհրաժեշտ չեն առողջապահության նախարարության, ուրեմն հասանելի չեն լինի նաև առողջապահության նախարարությունը։ Եթե այնտեղ հասանելի են, ուրեմն դրանք անհրաժեշտ են լինելու նաև հաշվեքնության որևէ ընդհանրակարգ կիրառելու համար։ Այստեղ ենթադրվում է, որ ավելի լավ հիմնավորում քան այն սկզբում բերվածն է, որ եթե գործառույթ իրականացնելու համար է, եւ եթե դա Հայաստանի Հանրապետության հասանելիություն ունեցող տեղեկատվություն է, ապա այս գործառույթը իրականացնել հնարավոր է միայն այն դեպքում, երբ որ այդ տեղեկատվությունը հասանելի է։ Բոլորովին այլ հարցը թե ինչպես կօգտագործվի, ինչ ընդհանրակարգեր կկիրառվեն, ինչ մանրամասնությամբ կարիք կլինի ընդհանրապես այդ ընդհանրակարգերի շրջանակում դրանք օգտագործելու, որովհետև դա այս օրենքում հնարավոր չի նկարագրել առանձին յուրաքանչյուր դեպքի համար, հաշվեքնության առաջադրանքից կախված կարող է կարիք լինի օգտագործել այս տվյալը, կարող է կարիք լինի չօգտագործել։ Ընդ որում, այստեղ ամենևին պարտադիր չի, որ հաշվեքնիչ պալատի անդամը կամ նախագահը հասանելիություն ունենա բոլոր այդ տվյալներին, որտեվ դա ըստ էության հաշվեքնողի հասանելիության համար անհրաժեշտ շրջանակա տվյալների։ Ես վերադառնալով այն սկզբում արկախած տվյալին, որ պետական գաղտնիքը այսօր հասանելի է, առաջարկում եմ այդ նույն անալոգիայով դիտարկել հարցը եւ չտարանջատել ըստ մարմինների, այլ տարանջատել ըստ գործառույթների այդ տեղեկատվության հասանելիությունը։ Եթե գործառույթից կախված, օրինակ սոցիալական միասնական ծառայությունը հասանելիություն ունի կենսաթոշակառուի կամ նպաստառուի անձնական տվյալին, այդ նույն գործառույթով պայմանավորված, ոչ թե սոցիալական միասնական ծառայության տվյալ պաշտոնյայի գործառույթով, այլ հաշվեքնիչ պալատի այդ հանրային միջոցի արդյունավետությունը գնահատելու գործառույթով պայմանավորված, հաշվեքնիչ պալատը նույնպես պետք է հասանելիություն ունենա այդ տեղեկատվությանը։ Առաջարկում գործառույթով առաջնորդվել, ոչ թե սկզբունքով։ Եվ այդ տրամաբանությունն էլ այս նախագծերի մեջ մեր կարծիքով մասնագիտական առումով առաջարկված եւ ներառված է, ինչը ամբողջությամբ համահունչ չէ հիմնարար սկզբունքներին այս բնագավառի կարգավորման համար եւ բխում է միջազգային ստանդարտներին։ Շնորհակալություն, ներողեղեք, եթե երկար ստացվեց։